Պատերազմի օրերին եւ հետո Հայաստանը լինելով 100-ամյա քաղաքական բլոկադայի մեջ, չունենալով ոչ մի կենդանի լծակ, ոչ մի աջակից երկիր, ուղիղ կախվածության մեջ էր Ռուսաստանի Դաշնության իշխանավոր Պուտինի կամքից ու կապրիզներից, ով իր հատուկ գործիքներով խեղճացնում եւ ցնցումների մեջ էր պահում Հայաստանի ներքին քաղաքական մթնոլորտը, սակայն Աստծո կամոք ինքը իր ձեռքով ռակերովկա արեց եւ այսօր հայտնվեց Հայաստանի կարգավիճակում։ Նրա դեմ փակվեցին աշխարհի դռները եւ նա չի կարող իր պետության ուժերով ապահովել 150 միլիոն քաղաքացու պահանջարկը այս կամ այն ոլորտում։ Օտարերկրյա բոլոր բանկերը սառեցրել են հաշիվները եւ ոչ միայն։ Օտարերկրյա մեծ ավշորային ընկերությունները դադարեցրել են համագործակցությունները ՌԴ-ի հետ։ Անկամ թերային խանութներն են փակվում, կենցաղային խանութները դատարկվում են եւ նոր ապրանքներ չեն մուտքագրվում։ Ամեն ապրանքի գինը աճել է 3-ից 4 անգամ։ A4 հասարակ թղթի տուփը 300 ռուբլու արժողությամբ դարձել է 1200 ռուբլի։ Ապրանքի պակասը բերել է կոնկուրենցիայի կորստի եւ պահանջարկի մեծ քանակի անբավարարվածության, որը դարձել է կտրուկ գնաճի խթան։ Սակայն թանկություն ու զուգահեռ գործազրկությունը շուտով կբերեն մեծ պահանջարկի սպառման անհնարավորությանը, որը իր հերթին կհանգեցնի ինֆլյացիայի։ ՌԴ-ի առանց այն էլ նկարած ուռճացված թվերով էկոնոմիկան փլուզվում է։ Ըստ ՌԻԱ Նովոստի հրապարակած նյութերի Անատոլի Չուբայսը, ով միջազգային կառույցների հետ կապի կայուն զարգացման գծով երկրի նախագահի հատուկ ներկայացուցիչն էր, հրաժարական է տվել եւ հեռացել երկրից։ Ըստ ՏԱՍ-ի տված տեղեկությունների, Եդինիա Ռասիա խմբակցության անդամներին արգելվել է դուրս գալ Ռուսաստանի Դաշնության սահմաններից առանց խմբակցության նախագահի թույլտվության։ Այս ամենը վկայում է այն մասին, որ նավը խորտակվում է եւ հասկանալով, որ շուտով իրենց խմբակցության անդամները իրենց կլքեն եւ կմնան օպոզիցիայի ձայների քվեների առաջնորդության ճնշման ներքո, երկրի գլխավոր դերակատարները իրենց խմբի անդամների նկատմամբ հակասահմանադրական ճնշումներ են գործադրում։ Կարող եմ դատել, որ մայիսից կսկսվեն ներքին ցնցումներ, գործազրկության ռուբլու արժեզրկման երկիրը էկոնոմիկայի փլուզմանը հասցնելու առումով։ Իվերչո Պուտինը կմնա մենակ եւ ժողովրդի ճնշման տակ կտա հրաժարական։ Ինչ արեց Հայաստանից գլխին, Աստված բերեց իր դեմ։ Հայաստանում հակառակ ՌԴ-ի փլուզմանը դինամիկայի արձանագրվում եւ էկոնոմիկայի ցուցանիշները կտրուկ աճ է գրանցվելու։ Սույն թվականի փետրվարի 24-ից մինչ մարտի 22-ը անկած ժամանակահատվածում ՀՀ-ում գրանցվելու են 938 անհատ ձեռներեցներ, ովքեր ՌԴ քաղաքացիներ են, 268 ՍՊ, որոնցում առկային իրավաբանական կամ ֆիզիկական անձինք ՌԴ քաղաքացիներ, բացվել են շուրջ 6500 բանկային հաշիվներ։ Կախված ՌԴ-ի անկման աճից ՀՀ-ում սպասվում են նոր թվերի աճ և դինամիկայի արձանագրում էկոնոմիկայի ոլորտում։ Իսկ ամենակարևոր փաստը ՌԴ-ն այսօր ուղիղ կախվածության մեջ է ՀՀ-ից, քանի որ պրակտիկորեն այս պահի դրությամբ մերժված է աշխարհի համարյա բոլոր երկրների կողմից և գտնվում է էկոնոմիկ կոմունիկացիոն քաղաքական բլոկադայի մեջ։ Երկրի հզորացման խնդիրներն ու ելքերը քո ձեռքերում են, ապավինում Տերիմ։ Փառաբանում եմ քո հզոր ու արդար կամքը, երկրից ղեկավարին տուրան սահմանի իմաստություն եւ հավասարակշռություն, հմտություն, սառդատեղություն, շրջապատիր ճիշտ մարդկանցով, որպեսզի մեր երկրի բոլոր թերություններով կարողանա օգտագործել բոլոր առավելությունները, գտնել ճիշտ ճանապարհներ եւ տանել դիվանագիտական նախադեպը ճանաչող Իշա ՀՀ-յան բանենպաստ համագործակցությունների։ Ամեն գրառում ես երկրից խնդիրներն ապավինում եմ Տիրոջը եւ փառաբանում եմ Աստծո արդար եւ ամենազոր կամքին։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Գոհար Հովսեփյանը։ Ուկրաինայի Վերխովնի Ռադան ջնջեց պաշտոնական էջի գրառումը։ Նույնը արեցի նաեւ ես, ջնջելով դրա սքրինշոտն ու իմ մեկնաբանությունը, ու փոքր հույս փայփայելով, որ սթափությունը այլևս երբեք թույլ չի տա պաշտոնական կամ պաշտոնյայի մակարդակով արդեն թվով երկրորդ կեղտոտությունը անել իմ երկրի, իմ ժողովրդի դեմ։ Առաջինը շաբաթներ առաջ Խարկովի շրջանի պաշտոնյան էր, ով կրկին ուրախության ճիչեր արձակեց, թե հեսա թուրքը հայերի վրա հարձակվելու է, ու ռուսները իրենց խամաճիկների հետ պրոբլեմ ունենան։ Երկրորդը իրենց նավթոգազի տնօրեններ, իմ երբեմնի ընկեր դեսպան Ալեքսանդրը, ում նույնպես տիպեցինք ջնջել իր կեղտոտ գրառումը։ Այս մեկը գերազանցեց բոլոր սպասումներս, քանի որ արել էր Ուկրաինայի բարձրագույն օրենսդիր մարմնի վերիֆիկացված կապույտ նշանով պաշտոնական էջում։ Բայց այս ամենի մեջ ինձ ավելի շատ շոկի ենթարկեց մի հայկական կայք, որ լրագրողը քիչ առաջ զանգեց ու փորձեց մուննաթ գալով բացատրություն պահանջել, թե նախկինում հանդիսանալով ՀՀ նախագահ, ինչպես է ինձ թույլ տվել հայհոյել Վերխովնի Ռադայի պատին արված այդ կեղտոտ գրառման տակ իմ ժողովրդին տված հայհոյանքին, որպեսզի պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը, ասեմ, տարական բարոյականությունից զուրկ մի արարած ուկրաինացի իրեն թույլ էր տվել լպիր շուտ ցինիկ գրառում կատարել, թե լավ որ ստացվեց, եթե մինչև այժմ ռուսական նավ ներգնացել հայտնի հասցեով, ապա այսօր էլ հայերը նրա հետևից գնացին, ակնարկելով փարոխի դեպքերը, իհարկե գրելով հայհոյանք բառերը, ինչը ես այստեղ չեմ անում։ Էլ չասած, որ Վերխովը Ռադայի գրառման տակ կրկին համատարած քեֆ ուրախություն էր, որ Պուտինի բոլոր կողմ
շարունակից պետություններին ու ժողովուրդները պետք է ոչնչացնել։ Եվ ես այս ամենին տվել էի համարժեք պատասխան, որի համար չեմ զղջում, բայց ինչպես լրագրողուհուն ասացի, Աչոն ջան, ես իմ ազգի համար, ես իմ ազգի թասիբն եմ պահել, այո, հայհոյանքին հայհոյանքով պատասխանելով, բա դու ում համար, այս կատեգորիան ո՞նց է բուծվել մեր մեջ։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Սյոպա Սաֆարյանը։ 2020 թվականի պատերազմից անցել է 17 ամիս, սիրելի բարեկամներ, կոչեմ անում ուշադրություն դարձնել այն տարօրինակ բաների վրա, որոնք պետք է որ ձեզ ստիպեն մտածել։ Անցած 17 ամիսների ընթացքում Արցախի ղեկավար Արայիկ Հարությունյանը և անվտանգության խորհրդի ղեկավար Վիտալի Բալասանյանը չեն արել Արցախը փրկելու համար հետևյալ քայլերը։ Արցախի հարուստ ու բարեկեցիկ անձանց երբեք կոչ չի արվել այս դժվար պահին վերադառնալ Արցախ, գործարաններ հիմնել և աշխատատեղեր բացել։ Արայիկ Հարությունյան, վախենում եք Արցախի մեծահարուստներին կոչ անել օգնելու հայրենակիցներին և հայրենի գյուղերին։ 17 ամիս շարունակ ոչ մի կոչ չարվել 70,000 ռուսաստանաբնակ Արցախներին Ռուսաստանից իրենց տներ հետ վերադառնալու և Արցախը վերաբնակելու համար։ 17 ամիս շարունակ չկազմակերպվեց ոչ մի համաժողով բոլոր լրագրողների, հասարակական գործիչների և բլոգերների ներգրավմամբ օրակարգ ձևավորելու և աշխարհին տեղեկացնելու Արցախի ժողովրդի մտահոգությունների մասին։ Արայիկ Հարությունյանը կոչ չարեց Արցախի նախկին նախագահներին հրաժարվել իրենց հսկայական թոշակներից ի աջակցություն և պաշտպանություն զոհվածների ընտանիքներին։ Երևանում և Հայաստանում Արցախի իշխանությունները գեներալներն ունեն մոտ 365 գործարան, հյուրանոց և օբյեկտ, ինչու կոչ չի արվում, որ նրանք դրանք վաճառեն և գումարը Արցախի բյուջե փոխանցեն, մտածել է պետք այս փաստերի մասին։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Ռոման Բաղդասարյանը։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը մարտի 25-ին հրավիրել է անվտանգության խորհրդի ընդլայնված նիստ։ Երկրի ղեկավարը նշել է, որ վերջին օրերին Հանրապետությունում տեղի ունեցող իրադարձությունները ստիպում են նոր օրակարգ ձևավորել, քանի որ ադրբեջանական կողմը ակնհայտ սադրանքի միջոցով ապակայունացնում է իրավիճակը։ Ռուս-ուկրաինական հակամարտությունը ենթադրում էր, որ ադրբեջանական կողմը օգտվելու է առիթից և Արցախում դիմելու է տարբեր սադրանքների, ինչպես գազամատակարարմամբ, խափանմամբ, այնպես էլ Ասկերանի շրջանի փարող գյուղ և հարակից տարածքներն են խուժմամբ ու մարտական որոշակի գործողությունների հրահրմամբ ադրբեջանի իշխանությունները ցույց տվեցին, որ չեն հարգում թե 2020-ի նոյեմբերին ընդունած Եռակողմ հայտարարությունը, թե դրանց հետ տարբեր մակարդակներով ստանձնած քաղաքական պարտավորությունները։ Այնուամենայնիվ ցանկանում եմ հորդորել մեր ազգաբնակչությանը պահպանել հանգստություն, քանի որ չնայած ծագած դժվարություններին ու հարուցված խոչընդոտներին մենք Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմի հետ շարունակում ենք սերտ աշխատանքը իրավիճակը կայունացնելու ուղղությամբ, ասել է նախագահը։ Նախագահ Հարությունյանը անվտանգության խորհրդի անդամների և իշխանությունների անունից խորին վշտակցություն է զորակցություն է հայտնել մարտի 25-ին հայրենիքին պաշտպանության համար նահատակվածների հիշատակին, իսկ վիրավորներին շուտապույտ ապաքինում մաղթեց։ Նիստին շփման գծում իրավիճակի վերաբերյալ զեկուցմամբ հանդես է եկել Արցախի պաշտպանության նախարար Կամո Վարդանյանը։ Քննարկվել են առկա մարտահրավերների հաղթահարման ուղղված մի շարք հարցեր։ Նյութի աղբյուրը ռադարը է։